Դատավորների վեթինգի հարցը շարունակում է ամենակնարկվողների ցանկում մնալ։ Նախորդին էլ ազգային ժողովում Իմքայել խմբակցության ղեկավարն է հայտարարել, որ մեխանիզմը մշակվել մնում է այն քննարկել, հնարավոր է նաև լրացնել։ Խորհրդարանական ընդդիմության արձագանքը չէր ուշացել, ահա, եւ խորհրդարանական ընդդիմությունից Լուսավոր Հայաստան խմբակցության քարտուղար Գևորգ Գորգիսյանն ենք հյուրընկալել մեր հերոստատաղավարում այս րոպեներին։ Նա ի դեպ այսօր մեկնել հասել էր Հյուսիս հարավ ավտոմայրուղու Ուջան գյուղի հատվածը, որտեղ բողոքի ակցիայով երթևեկությունն էին արգելափակել այդ ճանապարհը կառուցողները, շինարարները։ Բարի երեկո, պարոն Գորգիսյան, հենց այս թեմայից էլ սկսենք մեր հարցազրույցը։ Այս մարդիկ փաստորեն փակուղային իրավիճակում են հայտնվել, կարելի է եւ այդպես վերնագրել։ Չգիտեն ի վերջո ով է վճարելու իրենց աշխատանքը։ Ամենամեծ խնդիրը հենց անորոշությունն է, որ նրանք ունեն, եւ Հյուս Սարաֆի վրա աշխատանքի վատ էսպես փորձ կա, երբ որոշ շինարարները պնդում էին, որ պարսիկների հետ, պարսկական ընկերության հետ աշխատելիս, նրանք ուղղակի փողի մի մասը վճարել են, հետո կորել են։ Հիմա ինչպեսին է իրավիճակը։ Օգոստոս ամսվանից այս մարդկանց որևէ գումար չի փոխանցվել։ Նրանք պահանջում են կորսանից, իսպանական ընկերությունից, ով հիմնական կապալառուն է, նա պատճառաբանում է, որ ես չեմ ստացել գումարներ ձեր պետությունից։ Որպեսզի ենթակ կապալառուններին փոխհատուցվի այդ գումարը։ Հիմնականում ենթակ կապալառունների 19 ընկերության հետ եմ ես շփվել այս վերջի ընթացքում, եւ նրանց պարտք է մոտ 2 միլիարդ 200 միլիոնից ավել գումար։ Պետությունն էլ ասում է, ես չեմ ընդունել այդ կատարված աշխատանքը, որովհետև այն որակի որոշակի չափանիշների չի համապատասխանում, եւ ըստ այդմ չեմ վճարելու։ Այսինքն այդ 9 ամսվա համար չի վճարվել։ Աշխատողները աշխատել են մինչև նոյեմբերի վերջ, եւ դեկտեմբերից արդեն զգալով, որ այլ հույս չկա, որ իրենց երբևէ աշխատավարձ են տալու կամ ինչ-որ գումարներ են տալու, այլևս չեն աշխատել։ Եվ այդ ընթացքից սկսած փորձել եմ բանակցել, հանդիպել փոխնախարարին, նախարարին, փոխվարչապետին, եւ հստակ որևէ պատասխան, թե նրանց ճակատագիրը ինչ է լինել, չեն ստացել։ Եվ այդ մարդիկ պատկերացնում եք, չէ՞, քսովրական աշխատողներ, բանվորներ, ովքեր այդ աշխատանքի արել են, ունեցել են ստաբիլ աշխատավարձ եւ վերցել են վարկեր, հետո սկսել են եկամուտներ չունենալ, վերցել են նոր վարկեր, այդ եղած վարկերը փակելու համար, գործատուները, ենթակապալառու ընկերությունները ունեցել են ներդրումներ են արել, ձեռք են բերել հատուկ տեխնիկաներ ճանապարհի վրա աշխատելու համար, մի մասը ձեռք են բերել վարկերով, լիզինգով, եւ հիմա շարունակում են այդ ամեն ինչը սպասարկել, եւ նույնիսկ այս խնայողությունները արդեն սպառվել են, այսինքն նրանք այդ ընկերությունները արդեն կանգնած են փաստացի սննկացման առաջ, եւ կառավարության դիրքորոշումը ուղղակի այս փուլում իմ համար անընդունելի է, որովհետեւ հիմնական պատասխանը երեկես ազգային ժողովում էլ հարցը բարձրացրեցի կրկին անգամ, եւ պարոն Ավինյանի պատասխանից ավելի բորբոքված քաղաքացիները այսօր գնացին այս ծայրահեղ քայլին, երբ հստակ ասվեց, որ մենք փաստորեն ոչինչ պարտք չենք ենթակապալառուներին, մեր գործը կորսանի հետ է, իսպանացիների, թող իրենք էլ գնան դատվեն, բայց փաստորեն Հայաստանի դատարանը չեն կարողանում վարույթ ընդունել, փորձել են ենթակապալառուներից որոշ ընկերություններ, ասում են նա միջազգային կազմակերպություն, եւ պետք է միջազգային դատարաններում արբիտրաժում ձեր գործեր անեք, այդպեսի պատասխան են ստացել դատարան դիմելիս, իսկ դա մեծ գումարներ են երկար ժամանակներ, որը ուղղակի այդ միջին ընկերությունը չեն կարող իրենց թույլ տալ, եւ փաստացի հիմա 19 ընկերություն կանգնած է սննկացման եզրին, 700 աշխատող չեն ստացել իրենց գումարները օգոստոսից ի վեր, եւ փետրվարից այս կողմ Հյուսիս Հարավի աշտարակ Թալին հատվածի վրա առհասարակ աշխատանք չի կատարվել, այնտեղ նույնիսկ շրջանցող ճանապարհներ կան, ես մի քանի շաբաթ առաջ կրկին այդտեղ էի, որոնք կյանքի համար վտանգ են ներկայացնում, եւ այսպես այդ բետոնապատ ճանապարհը գալիս է, հանկարծ վերջանում է, ու այսպեսի շրջանցում է սկսում, եւ այդտեղ շատ են լինում վթարներ, այնտեղ մեզ նույնտեղ ցույց տվեցին, որտեղ վերջերս մարդիկ էին զոհվել, մի խոսքով բարդ է, եւ արդեն տևական ժամանակ փաստացի որևէ աշխատանք այդ ուղղությամբ այդտեղ չի կատարվում։ Կառավարությունը ոչ որակյալ աշխատանքի համար չի ցանկանում վճարել։ Տրանսպորտի փոխնախարարն էլ այսօր կառավարության նիստից հետո հայտարարել է, որ կապալառու, հիմնական կապալառու այդ իսպանական կորսան ընկերությանը գումարները ժամանակին փոխանցվել են, ըստ երևույթի խոսքը հենց օգոստոսից առաջ փոխանցված գումարների մասին է, սակայն ենթակապալառուներին, այդպես ասել փոխնախարարը, այդ գումարները չեն հասել, բանակցություն այժմ կորսանի հետ, ինչով դուք կարող եք օգնել, խնդրում եմ հակերճ պատասխան։
նաև կորսանը հիմա մի լուծում է առաջարկել, որտեղ իրեն փոխանցած գումարների 10%-ը որպես դեպոզիտ պահվել է հայկական կողմում, եւ նա հիմա առաջարկում է դրա կեսը գոնե տալ, որպեսզի փոխհատուցեն աշխատողների աշխատավարձերը եւ այդ պարտքը 2 միլիարդի չափ կուտակված, բայց դեռևս դրան էլ կառավարությունը համաձայն չէ եւ ինչ-որ քննարկումներ են անում։ Ամեն դեպքում այսօր ճանապարհը բացվեց, երբ պարոն Ավինյանը ինքը ցավոք զբաղվածության պատճառով չի կարողանա ընդունել ցուցարարներին, բայց իր գրասենյակի ղեկավար Սիսերյանը վաղը եւ փոխնախարարը կընդունեն, երբ այդ պայմանավորվածությունը ձեռք բերվեց, ցուցարարները համաձայնեցին փողոցը բացել եւ սպասենք վաղվան, տեսնենք առավոտյան 10-ին հանդիպումը կկայանա։ Անդրադառնանք արդեն այդքան քննարկվող վեթինգի թեմային, նախ դուք եք ինչ եք դուք հասկացել, գործող դատավորները լյուստրացիայի պետք է ենթարկվեն այդպիսի գործընթացի, թե խոսքը գնում է վեթինգի համակարգ ներմուծելու եւ այսուհետ այդպես պաշտոնների նշանակին։ Նայեք, երբ տեղի ունեցան համապատասխան պրոցեսներ դատաների դիմաց փակելու եւ այլ, մենք այդ ժամանակ հենց կոչ արեցինք, որ դա չէր կարելի անել, եւ եթե ուզում ենք դատական բարեփոխումներ, լավագույն տարբերակը վեթինգն է, որ աշխարի մի քանի երկրներում կիրառվել է։ Մեր պատկերացրած վեթինգի համար դա կպահանջի նաև սահմանդրական բարեփոխումներ, որովհետև դատարանների գլուխը, որտեղ սահմանված է սահմանդությամբ նրանց պարտականություններն ու լիազորությունները, այդտեղ միանշանակ փոփոխություններ պետք է արվեն, որպեսզի որևէ օրենք կարողանա լրացուցիչ սահմանափակումներ մտցնի դատարանի եւ դատական իշխանության նկատմամբ առհասարակ։ Եվ խոսքը գնում էր համակարգը մաքրելու եւ համակարգը զտելու մասին։ Վեթինգ, եթե բառացի փորձենք թարգմանել, զտել կնշանակի այս պարագայում, եւ խոսքը գնում էր այն կաշառակեր կամ ինչ որ այսպես ասենք իրենց կոչում արատավորած դատավորների մասին, նրանց աշխատանքից հեռացնելու, ինչու՞ չէ, եթե կան համապատասխան նաեւ փաստեր, քրեական գործեր հարուցելու մասին, որտեղ մենք գաղտնիք չէ, հա, որ ունենք շատ դեպքերում շատ վատ դատավորներ, բայց ունենք նաև լավերին, եւ այստեղ շատ կարեւոր է, որպեսզի այս ամբողջ պրոցեսի արդյունքում լավերը չլքեն համակարգը եւ լավերը զգան եւ երաշխավորված լինի, որ եթե իրենք իրենց գործի մասնագետ ու նվիրյալն են, իրենք մնալու են համակարգում, եւ հիմքում պետք է սա դրած լինի։ Եւ առհասարակ, երբ խոսում ենք անցումային արդարադատության մասին, ինչի մի տար է նաեւ վեթինգը, մենք պետք է հասկանանք, որ նպատակը համերաշխություն ապահովելն է։ Իսկ մեր երկրում, քանի որ բևեռացվածությունը շատ է միշտ, եւ հիմնականում այսպես ավելի քիչ ունևոր զանգվածը, ունևորներին նայում են որպես գողացած եւ գողոնի հաշվին հարստացած մարդիկ, այդ համերաշխությունը խախտվել էր երկար տարիներ, եւ հիմա անցումային արդարադատությունը պետք է լինի մի գործիք, որ դա վերականգնի։ Ինչ նկատի ունեն անցումային արդարադատություն ասելով մեր գործընկերները, մենք դեռ չգիտենք, որովհետեւ թեֆտիկին մակունց ասում է, որ ամիսներ շարունակ աշխատել են դրա վրա, բայց մենք դրանից տեղեկանում ենք միայն մի քանի օր առաջ, երբ նա հայտարարում է այդ մասին։ Երբ մենք նախաձեռնում ենք սահմանդրական որոշակի բարեփոխումներ, կոնկրետ ֆրակցիաների լիազորություններ ավելացնելու, մենք այն մինչև շրջանառության մեջ դրել ուղարկեցինք մեր գործընկերներին եւ առաջարկեցինք հանդիպել, քննարկել, իրենց առաջարկները լսել։ Նրանց կողմից դեռևս որևէ արձագանք չեղավ, բայց ամեն դեպքում նրանք հիմա փաստացի պատրաստել են ինչ-որ մի փաթեթ եւ մեզանից ուզում են առաջարկներ, բայց մենք առանց տեսնելու այդ փաթեթը չենք կարող ուղղակի օդի մեջ առաջարկել։ Նախորդին արված այդ հայտարարության որպես հետևանք ձեր զարմանքն ու վրդովմունքը հասկանալի է։ Երբ որ զարմանքը անցավ, հիմա ինչ եք դուք հասկանում։ Մենք դեռ չունենք այդ փաթեթը, այսինքն մենք չգիտենք ինչին առաջարկներ տալ։ Մենք կարող ենք ուղղակի, մենք չենք, այսինքն եթե կա պատրաստի մշակված փաթեթ, մենք անիմաստ կլինի նստենք զրոյից մշակենք փաթեթ, հետո տանք ասեն, չգիտեք, մեր փաթեթը էս է, ձերը սա։ Մենք պետք է մի հատ տեսնենք ինչ է մշակվել, որովհետև ցանկացած օրենքի նախագծի վերաբերյալ կարելի է կարծիք հայտնել եւ առաջարկներ ներկայացնել, եթե դա կարդացել ես։ Մեր ձեռքի տակ դեռևս այդ փաթեթը չկա, թե ինչ են մեր գործընկերները մշակել եւ աշխատել, եւ առհասարակ մենք նույնիսկ չգիտենք ում հետ պետք է նստել եւ աշխատել, հա, նրանց կողմից ով է աշխատում դրա վրա։ Նույնիսկ այդ հարցը, երբ պարոն Մարուկյանը բարձրացրեց, այդ հարցը բարձրացնելուց հետո նույնիսկ մենք այդ հարցի պատասխանը չստացանք, թե ում հետ կարելի է, օրինակ, մեր մասնագետները նստեն, աշխատեն, ներկայացնեն առաջարկները, քննարկեն մտահոգիչ կետերը եւ կառուցողական աշխատանքի արդյունքում ստանանք ավելի լավ բան միգուցե։ Նախաձեռնող կողմին եք սպասում։ Իրավագետներից ոլորտի մասնագետներից շատերը նշում են, որ վեթինգը այդպես սարսափելի բան չէ, բայց այն պետք է շատ զգուշությամբ, զգուշավորությամբ ներդնել եւ կիրառել։ Դուք ինչպես եք հասկանում այդ զգուշավորությունը։ Զգուշավորությունը իրոք կարեւոր է, որովհետեւ կան երկրներ, որտեղ վեթինգ սկսել են, որի արդյունքում դատական համակարգը
խաթարվել է եւ երկար տարիներ են պահանջվել, որոշ դեպքերում նույնիսկ չեն էլ կարողացել նորմալ իրավիճակի հետ բերել դատական համակարգը, որովհետեւ միանգամից վստահություն այդ համակարգի նկատմամբ իսպարբա սկսել է բացակայել այդուհետ, եւ շատ դժվար է եղել վերականգնել, իսկ դատական համակարգը դեռ այդպես կիսախարխուլ վիճակում է մնացել։ Եւ սրան իրոք գործիքի հետ պետք է շատ զգուշ լինել, որովհետեւ իրոք շատ նուրբ վիրահատական միջամտություն է այս ամենը, եւ եթե այն շատ նուրբ եւ զգուշ չանենք, կարող է այլ օրգաններ վնասենք եւ առհասարակ մարդը մնա վիրահատական սեղանի վրա։ Պետք է զգուշանալ նաեւ, որ դատական իշխանությունը ի վերջո գործադրի իշխանության տակ չընկնի, այսինքն միանշան այն իրավիճակը, ինչ որ միջոցով փոխզգուների մեխանիզմը ամենակարևորն է, հա, սա պետք է հստակ հասկանալ, եւ մենք ինչու ենք քննադատում, երբ պարոն Փաշինյանը կոչ արեց փակել դատաներ դռներ, սա հստակ ոտնձգություն էր գործադրի իշխանության կողմից դատական իշխանության նկատմամբ, եւ սա երրորդանի աթոռ է։ Եթե ոտքերից մեկը քանդվի կամ կապվի մյուս ոտքին, աթոռը շուռ է գալու, եւ ամբողջ համաշխարային այսպես մոտեցումները, ամբողջ այդ ժողովրդավարության հիմքերը հենց այդ փոխզգուների մեխանիզմներն են, որ դատարանը պիտի կարողանա ցանկացած պահի վիճարկել վարչապետի որոշումը, նախագահի որոշումը, դատել նրանց, եթե դրա հարկը լինի, հա, չպետք է որևէ մեկը այդ ուժերի տարանջատումը եւ փոխզգուները նրա համար են, որպեսզի երկիրը կարողանա կայուն զարգանալ եւ երկրում երբեւե չհաստատվի միապետություն եւ դիկտատուրա։ Մենք դրա այսպես տարբեր դրսևորումները ժամանակին տեսել ենք, եւ մենք իրավունք ունենք ուղղակի թույլ տալ, որ նախկին ավանդույթներն ու սովորույթները նորից վերադառնան։ Պարոն Գորգսյան, ձեր թույլտվության մեջ զրույցի ավարտին էլ մի կարճ տեսանյութ 1988 թվականից միասին դիտենք։ Ես հիմա նկատում եմ այստեղ դրոշակներ, երրագույն դրոշակ։ Մացությունը, ընկերներ, դաշնակցությունը եղել է կուսակցություն։ Երբեք չպետք է խառնել Հայաստանի Հանրապետությունը դաշնակցական հանրապետություն արտահայտության հետ։ Այդ նույնն է, որ մենք ասենք բոլշևիկյան պետություն, այդպիսի պետություն չկա, սովետական միություն է սա։ Եվ նույնն է, որ մենք ասում ենք հայկական պետություն, այնտեղ եղել է պարլամենտ, դեմոկրատական պետություն, որի Խատիսյանը առաջին քարտուղարը դաշնակցության անդամ չի եղել, որտեղ կուսակցականներն անգամ կոմունիստները ունեցել են տեղեր եւ աթոռներ։ Դա եղել է պարլամենտ, դեմոկրատական իսկական ղեկավար օրգան։ Ընկերներ, չվախենանք բարձելու Հայաստանի Հանրապետության դրոշը, չվախենանք ոչինչ ճշմարիտ ասելու, որովհետև պրովոկացիաներից ոչ թե մենք պիտի վախենանք, այլ պրովոկացիանողը։ Չվախենանք ծածանել մեր երրագույնը, այդպես ասում էր ձեր հորեղբայրը Մովսես Գորգիսյանը։ 1988-ի եւ 2019-ի համեմատական նաեւ մեր երկրի անկախության առաջին հանրապետության երրորդ հանրապետության տարեդարձերի նշումը կարծրատիպային է, թե ոչ։ Մենք դրանից արդյոք հնարավոր է ի վերջո դուրս գալ, որ այդ անկախության տոնի շունչը զգանք։ Հա, բարդ հարց եք տալիս, իրականում Մովսեսի ելույթում շատ կարևոր բառեր կային, որ չի կարելի պետությունը նույնականացնել որևէ կուսակցության հետ, եւ տարիներ շարունակ մեզ մոտ նաեւ հեղափոխության օրերին եւ դրանից հետո կուսակցությունների հանրապետականի եւ ռեժիմի դեմ պայքարը կարծես ինչ որ փուլում վերածեց պետական ինստիտուտների դեմ պայքարը, եւ մարդիկ ատելով կուսակցությանը եւ անձերին սկսեցին նմանատիպ վերաբերմունք ցույց տալ նաեւ պետական ինստիտուտների նկատմամբ։ Այո, առաջին հանրապետությունը այդպես։ Առաջին հանրապետությունը այդպես քանդվեց, եւ մենք մտանք սովետական այդ դարաշրջան, եւ հիմա կարեւոր է նույնիսկ խալները չկրկնել, եւ կարեւոր է գիտակցել, որ անկախությունը դա մեր մեծագույն ձեռքբերումն է։ 18 թվականին մենք առաջին անգամ մեր հույսը դրեցինք ինքներս մեզ վրա։ Մայիսյան հերոսամարտով մենք կարողացանք պահպանել մեզ, մեր գոյությունը, երաշխավորել ինքներս մեր ուժերով, եւ ստեղծեցինք պետություն, ստեղծեցինք պետականություն, որը հետո կորցրեցինք հույսներս ուրիշների վրա դնելով։ Մենք պիտի միշտ հիշենք, որ մեր պետության, պետականության, անվտանգության միակ երաշխավորը մենք ենք։ Իհարկե միշտ կարևոր է ունենալ դաշնակիցներ, բայց եթե դու թույլ ես, եթե դու զիջողական ես, դաշնակիցները միշտ գերադասման ուժերի կողմը լինել, հա, մենք պիտի լինենք ուժեղ, մենք պիտի հզորանանք, ամեն ինչ պետք է անենք դրա համար, որպեսզի համաշխարային ասպարեզում բոլոր խնդիրներին կարողանանք հայանպաստ, հայաստանամետ լուծումներ պարտադրենք, ինչու՞ չէ նաև։
դրա համար պետք է ուժեղանալ եւ դրա համար պետք է ուժեղացնել պետությունն ու պետական ինստիտուտները առաջին հերթին, որոնք հիմա ցավոք մի քիչ խաթարված վիճակում են, պետք է վերականգնել այդ հավատն ու վստահությունը բոլոր պետական ինստիտուտների նկատմամբ եւ ուժեղացնել պետականությունն ու մեր անկախությունը։ Միայն դրանով է երաշխավորված մեր հարատևումը, որովհետեւ 21-րդ դարում իրադարձությունները շատ արագ են փոփոխվում։ Անընդհատ ստեղծվում են նոր հնարավորություններ եւ նոր մարտահրավերներ, որոնց ճիշտ եւ ուժեղ դիմակայելու համար պետք է ունենաս ուժեղ պետականություն եւ ուժեղ պետական ինստիտուտներ։ Այդ ուղղությամբ պետք է աշխատենք ամեն օր։ Շնորհակալ եմ, պարոն Գորգիսյան, մեր հրավերը ընդունելու համար։ Շնորհակալ եմ։ Վեթինգ կոչված մեխանիզմի հնարավոր կիրառության եւ դրա մշակման գործընթացում առաջացող հարցերի, այսօր Ուջան համայնքի մոտ ընթացած բողոքի ակցիային եւ մեր պետականության նվիրված տոնին կարճ ակնարկով անդրադարձան Ազգային ժողովի Լուսավոր Հայաստան խմբակցության քարտուղար Գևորգ Գորգիսյանի հետ զրույցում։